պարոն Կարապետյան, քանի որ սա նիստերի վարմանն էլ է, էլի վերաբերվում։ Ես համաձայն չեմ, որ մեր մեջ կրոնական հարցով կա տարբերություն։ Գուցե պարոն Բաքոյանի եւ մեր մյուսներից միջև, ոչ թե գուցե հաստատ կա, հայտնի բերումով կամ մեր ասորի բարեկամների, բայց մեր միջև առնվազն նրանց միջև, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդ են, կրոնական տարբերություն չկա, կա քաղաքական տարբերություն, որովհետև ձեր մատնանշած բանավեճը եւ X անձին X անունով կոչել չկոչելու բանավեճը ամենևին կրոնական բանավեճ չի, դա քաղաքական բանավեճ է։ Իսկ թե ինչու է մեր եկեղեցին եւ դրա շուրջ տեղի ունեցողը դարձել քաղաքական բանավեճի առարկա, այ դա եւս մի հատ շատ մեծ քաղաքական հարց է, որ ես կարծում եմ մենք առիթ կունենանք քննարկելու առաջիկայում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։